Ապագան ու հաղթանակը պատկանում են ոչ թե զանգվածին, այլ ոգուն, Գարեգին Նժդե։ Քաղաքը մինչ 1915 թվականի հայոց ողբերգական եղերնը դասվում էր տարոն աշխարհի բարգավաճ և զարգացած քաղաքների շարքին։ Քաղաքն ուներ 94,000 հայ բնակչություն։ Մուշը, ինչպես և Սասունը, համարվում էր հայ ազգային ազատագրական շարժման կարևորագույն կենտրոններից մեկը։ Եվ պատահական չէր, որ թուրքական կառավարությունը հայության բնաջնջման հրեշավոր ծրագիրն ընդունելիս առաջին ամենաուժեղ հարվածը հասցրեց հենց Տարոն գավառին։ Ուժերն անհավասար էին։ Հայ կամավորականները, չդիմանալով 25,000-անոց կանոնավոր բանակի և քրդական աշիրետների լայնածավալ հարձակումներին, ստիպված էին նահանջել։ Հիմնովին ավերվեցին Մուշ քաղաքը և դաշտի 100 հայաբնակ գյուղեր։ Բնակչության մեծ մասը սրի քաշվեց, մնացածները սփռվեցին աշխարհով մեկ։ Իր նման հազարավոր հայերի հետ մշեցի Վանո Եղիազարի Մանուկյանի գերդաստանը վերահաստատվեց Արևելյան Հայաստանում, Ապարանի շրջանի Նորաշեն գյուղում։ Կյանքը կարծես թե կամաց-կամաց սկսեց հունի մեջ ընկնել, կարծես թե եկել էին խաղաղ ու բախցալի ժամանակներ։ Վանոն ամուսնացավ Սաչլու գյուղի գյուղապետ Ղարիբ Ասլանյանի աղջկա Սրփուհու հետ։ 1918 թվականի Սարդարապատի և Ղարաքիլիսայի հերոսական ճակատամարտում հաղթանակած հայ ժողովուրդը վերջապես շունչ քաշեց։ Մայիսի 28-ին հռչակվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ 1917 թվականին Ռուսաստանում հաղթանակել էր հոկտեմբերյան հեղափոխությունը և հաստատվել էր բոլշևիկյան դիկտատուրան, առաջնորդ Լենինի գլխավորությամբ։ Բոլշևիկյան վարակը արագորեն տարածվեց ցարական Ռուսաստանի համարյա ողջ տարածքով մեկ։ 1920 թվականին 11-րդ կարմիր բանակը մտավ Հայաստան։ Հայաստանը խորթայնացավ։ Բոլշևիկները դաշնակից Թուրքիային վերաբերեցին ոչ միայն հայկական հողերը, այլև սկսվեց բռնություններ խաղաղ բնակչության դեմ։ Մշեցի Վանոյ երազանքը վերադառնալ Մուշ մնաց երազանք։ Փակվեցին երգիր տանող բոլոր ճանապարհները։ 1921 թվականին Վանոն ընտանիքով տեղափոխվեց բուժական գյուղ, հող մշակեց, տուն կառուցեց։ 1923 թվականի դեկտեմբերի 23-ին ծնվեց Վանոյի 7-րդ զավակը՝ Վահեն։ Վանոն մեկ անգամ ևս փորձեց ոտքի կանգնեցնել Էրգրում ավերված ու այստեղ նորից հիմք դրած իր տնտեսությունը։ Բոլշևիկների առաջնորդ Լենինի մահից հետո նրան փոխարինեց մեկ այլ դաժան բռնակալ՝ Ստալինը։ 1930-ականներին կալանավորում էին մարդկանց առանց որևէ լուրջ պատճառի։ Ոչ միայն բռնագրավում էին ունեցվածք, այլև զրկում ազատությունից, աքսորում, գնդակահարում, առանց դատ ու դատաստանի։ Կոլեկտիվացման առաջին տարիներին 6 ամսով Վանոյին կալանավորեցին։ Ազատվելուց հետո թվում էր վերջ հետապնդումներին, սակայն 2 տարի անց նրան կրկին ձերբակալեցին, մեղադրելով դաշնակցական գաղափարներ տարածելու մեջ։ Տարան անասունները, նեղուները, գութանները, կուլակաթափ արեցին։ Վանոյի Գևորգ եղբայրը, վախենալով, որ իրեն էլ կարող են ձերբակալել, իր 3 տղաներով փախավ Թիֆլիս։ Վանոյի մեծ տղան Արտաշեսը գնաց նրանց հետ։ 30 թվին բուժականում, գյուղում բուժականում, մենք բնակվում ենք այնտեղ, շեփականություն ունենք, հորեն պապային այնտեղ էր ձերբակալեցին,
Սերբակալեցին, ուրեմն եւ գեղափոխեցին այդտեղ բերդ։ Մամաց մնաց մենակ հինգ երեխաների հետ։ Այդ հինգ երեխաներով մայրս չէր կարող երբա գնալ, եկան մեր տունը լրիվ ինչ կար չկար վերցրեցին մեզանից, այսինքն ինչ էր, անկողին, մանկողին, բոլոր վերցրեցին, մեր հանեցին, դուրս քեցին սենյակներից։ Դուրս եկանք, մորաքրոջս տունը, եղվարդ, մորաքրոջս այնտեղ ամուսնացած էր, եկանք եղվարդ, եղվարդում մի առժամանակ ապրելուց հետո պապայիս ազատեց։ Կալանավայրից վերադառնալուց հետո Վանոն տեղափոխվեց Երևան, բնակություն հաստատեց Զանգվի ձորի ափին, եւ որոշ ժամանակ գոյությունը պաշտպանելու համար նա ստիպված էր կնոջ սրբուհու արծաթյա գոտիները եւ ճակատի ոսկազարդերը հանձնել Տորքսին եւ դրա դիմաց ստանալ եգիպտացորենի ալյուր, լոբի եւ ոսպ։ Ամուսիններով աշխատում էին Սեբաստիա թաղամասում գտնվող պարանագործական արտելում։ 33-ից մինչև 38 թվականը Վանոն աշխատեց գյուղացու տանը և որպես բարեխիղճ ու հոգատար աշխատող, արժանանալով տնորեն Դրթատ Եղիազարյանի ուշադրությանը, նրա օժանդակությամբ Գնունի և Նալբանդյան փողոցների անկյան վրա առաջին քաղմասի շենքին հարակից համար 52 երկհարկանի տան առաջին հարկում բնակարան ստացավ։ Ազնիվ ու քրտնաջան աշխատանքով Վանոյի ընտանիքը հետզհետե վերագտնում էր իրեն։ Երեխաները սովորում էին դպրոցում, Վահեն հաճախեց Գորկու անվան դպրոց և առաջադեմ սովորողների շարքում էր։ Համադասարանցիները սիրում էին Վահեին և նրա շուրջ խմբվում, որովհետև նա պատվախնդիր էր ու արդարամիտ։ Վանոյի ընտանիքը մեծ հարգանք էր վայելում շրջապատում։ Սովետների երկրում թվացյալ խաղաղության տակ թաքնված էր հրեշավոր մարդակուլ մի համակարգ։ Բռնությունների ալիքը նորից թափ էր ստացել։ Վանոյի եղբայր Գևորգին 37 թվականին կալանավորեցին և Նորաշենից Երևան տանելու ճանապարհին գնդակահարեցին, թե ինչի համար այդպես էլ չպարզվեց։ Համընդհանուր վախի ու սարսափի տակ ամեն ոք պարտավոր էր գտնել և մատնել իրականում գոյություն չունեցող, այսպես կոչված ժողովրդի թշնամիներին։ Պաստորեն մարդկանց մասնակից դարձնելով իրենց իսկ ոչնչացմանը, Ստալինը միլիոնավոր մարդկանց դարձրեց հենց իր նախաձեռնած և իրականացվող ոչնչությունների գործիքն ու մեղսակիցը։ 1938 թվականի մարտի 11-ին Վանոյին նորից ձերբակալեցին։ 37-ը թիվն էր, նպես է, որ մամաս անդատ բախեն մրաց մեր բանով, բռնի ու այդ, ասում էր, Ղարիբի աղջիկ, Ղարիբի աղջիկ էր ասում, Ղարիբի աղջիկ, ես անձամբ ինքս եմ լսել իրենց խոսակցությունը, եթե Հայաստանում մի մարդ մնա, որ պետք է չձերբակալեն, այդ ես եմ, ինչի համար ինձ պետք է ձերբակալեն, գլուխս քաղ, ինձ համար հետել եմ այստեղ աշխատում եմ, ինչ, չանցավ երևի մի խոսակցությունից երևի արժանը մի մեծ ամիս, երեք ամիս հետո, առավոտ ես գնացի դպրոց, սովորում էի Մաքսիմ Գորկու դպրոց, եկատունը տեսնեմ, լացուկոց, պապայիս տարել, նետպես էլ գնացինք։ Գործ համար 7332, հայկական ՍՍՌ-ում ՆՐԳԺԿ-ից երյակի 1938 թվականի մարտի 25-ի որոշումով Վանո Եղիազարի Մանուկյանը, ծնված 1876 թվականին, ազգությամբ հայ, ՍՍՌ-ում քաղաքացի, կիսագրագետ, անպարտիական, դատապարտվել է 10 տարի ազատազրկման։ Վանո Եղիազարի Մանուկյանը մեղադրվել է նրանում, որ 1930 թվականին հանդիսացել է գաղտնի դաշնակցական կազմակերպության անդամ, օգնություն է ցույց տվել բանդիտներին և մինչ բանտարկվելը թույլ տվել հակասովետական արտահայտություններ։
Առաջադրված մեղադրանքում Վանո Եղիազարի Մանուկյանը իրեն մեղավոր չի ճանաչել։ Ցուցմունք է տվել, որ ինքը երբեք գաղտնի դաշնակցական կազմակերպության անդամ չի եղել և հակասովետական աշխատանք չի կատարել։ 1939 թվականին Վանոյի կինը Սրբուին նամակ է գրում Մոսկվա, Կրեմլ։ ԽՍՀ ներքին գործերի ժողկոմ ընկեր Բերիային, ՀԽՍՀ Երևանի Նալբանդյան 52 տան բնակչուհի Սրբուհի Ղարիբյանից։ Դիմում, սրանով գալիս եմ ձեզ հայտնելու առայն, որ 1938 թվականի մարտի 11-ին իմ ամուսինը Վանո Եղիազարի Մանուկյանը ՀԽՍՀ ներքին գործերի ժողկոմի կողմից կալանավորվել է ինձ համար ոչ պարզ եղած պատճառով։ Վանո Եղիազարի Մանուկյանը մինչ խորհրդայնացումը եղել է չքավոր տնտեսվար։ Խորհրդայնացումից հետո 1929 թվականին միջակ գյուղացի, 1930 թվականին նրան հանում են կուլակ և ցանքսի պլանը չկատարելու համար դատապարտում։ Ազատվելուց հետո ընտանիքով տեղափոխվում է Երևան։ Ընկեր Բերիա, ես լիահույս եմ, որ կպարզեք այս գործը, իսկ ճշտության հունի վրա դնելով։ Ես իմ ամուսնու 39 տարվա հետ անցկացրած ժամանակաշրջանում հաստատ համոզված եմ, որ հանդեպ խորհրդային իշխանության հանցանք չի ունենա և հիմա տուժում է անտեղի։ Դիմող Ղարիբյան Սրբուհի, 11/03/39 թվական։ Հայկական ՍՍՌ ՆԳԺԿ-ին կից երյակի որոշումը Վանո Եղիազարի Մանուկյանի գործով համարել ճիշտ և թողնել ուժի մեջ, կնոջ դիմումը մերժել ինչպես չհիմնավորված, քննչական բաժնի կրտսեր քննիչ Իսագուլով, 26/12 ամիս 39 թվական։ Հետագայում 1958 թվականին կատարված լրացուցիչ ստուգումների ժամանակ հայտնաբերվել են նոր վկաներ, որոնք բնութագրում են դատապարտյալին դրական տեսակետից։ Դատապարտյալ Վանո Մանուկյանի գործով թույլ են տրված սոցիալիստական օրինականության կոպիտ խախտումներ։ Հայկական ՍՍՌ կից երյակի 1938 թվականի մարտի 25-ի որոշումը բեկանել և գործը Վանո Մանուկյանի նկատմամբ վարույթում կարճել հանցակազմի բացակայության պատճառով։ Հայկական ՍՍՌ դատախազ արդարադատության երկրորդ դասի պետական խորհրդական Իոնեսյան։ Սույն գործը վերանայվել է քաղաքացի Սրբուհի Ղարիբյանի դիմումի համաձայն քաղաք Երևան Սպանդարյան 13, 11/8 ամիս 58 թվական։ Երկարատև տառապանքներից հետո 1946 թվականին Վանո Եղիազարի Մանուկյանը իր մահկանացուն կնքեց Միջինասիայի ճամբարներից մեկում։ 1941 թվականի հունիսի 22-ին ֆաշիստական Գերմանիան ուխտադրժորեն հարձակվեց Խորհրդային Միության վրա։ Սկսվել էր երկրորդ համաշխարհային պատերազմը։ Հայրենական պատերազմի տարիներին կարմիր բանակ զորակոչվեց շուրջ 600,000 հայ, 300,000 Հայաստանից, մնացածը խորհրդային այլ հանրապետություններից։ Կազմավորվեցին հայկական դիվիզիաներ և գնդեր, որոնք մարտնչեցին ամենադժվարին ճակատներում։ Նրանցից ավելի քան 200,000-ը զոհվեցին մարտերում։ 41 թվին արդեն ընկերներիս գնացել են վայեն կոմատ, որ գնանք բանկ։ Կամավոր կնուզում են գնայինք բանկ։ Գիտեի, ապրել 17 տարի գնա, ասում են, իզինքում ասում էր, չէ, 18 տարի գիտի լրանը նոր, դեպետևից թե վերսովորվեց, ծուրվից եղիշ կար ագենտ, իրա ագենտներից է, բոյով արդա, թե վերսովորվեց դուս կաղմած, ինչ կարող է անել երեխա, ես երեխիկը պախան, վերջ, կեպեզում էտ սենյակում պահեցին, առավո դեկավ, դա էլ մի հաղթանդամ անձնավորություն ամի բոյով, մի պետը, հեկավ աթորը տրեց, պիլականների անմիջապես կողքը, բիմաց, նարիստեղ մի հատ ծապոգները սանիր, ոտքը տնգեց, որ ծապոգները անում, ես վրաս ասկացա, դե ինչ Մեջքով ես պիլականների կողն եմ, իմ պիտի կացով խպի ինձ զգուշ, ձերը սկսեցույ, դե չեմ կարող էլ, ասեմ չեմ անում, ձերը սկսեցի սապոգին, բոտ է կամանց հեպտվեց, իպր տեր խաղումավորը, ու խպեց, պատատացի, իրար հետ կնացին ինչ է վեր,
Ինգա աղտանդամ ես թետև։ Հելավ անմիջապես, որպես հարցարկում արունը դրեց ինգը։ Չվերս, որորոչ, կագեբեի պատբա։ Մարդ դեկտեմբերի 23-ին իմ 10 տարին լրացավ, մարդը 3-ին ինչ տարդեց։ Հետվեցին գնդագարգչին, ուղարգեցին պերտ, գնդագարգչան կամեր, ենք կամերում եմ նստել, որ դեղ չարեց նանց ձեղել։ Պողոցին գնդագարգչունը 10 տարի։ 42 թվականի դեկտեմբերին էտապը ճանապար ընկավ։ Աքսորի ճանապարը ձգվեց դեպի Միջին Ասիա, Քյուրդամիր։ Ճամբարում դաժան պայմաններ էին ստեղծված, մարդիկ խմբերով էին մահանում։ Պետությունը հետևողականորեն նրանց ոչնչացնելու քաղաքականություն էր որդեգրել։ Նրանք խոր զավակներ էին, անհարազատ տար, սովետական չեկան վաղուց արդեն դուրս էր գրել ողջերի ցուցակներից։ Վահեն, չանդուրժելով Աքսորի դաժան պայմանները, իր երկու ընկերների հետ փախուստի փորձ կատարեց, սակայն անհաջող։ Նրանց ձերբակալեցին և ետ վերադարձրին ճամբար և նորից էտապ, որը նրանց հասցրեց Նիժնի Տագիլ։ Լագերի պետը Գարելկինն էր, Գարելկին ինքը 10 տարի նստած սրոք ավարտած անձնավորություն էր, որ ազատելությունը մնացել էր որպես լագերի պետ։ Գարելկինը մեզ կանչեց, ինձ կանչեց անձամբ, թե բանի ասեց, տղաներից մարյակներին կավակես, մարյակներ կային մի 12-ի ուժեղ տրել, կավակես գնաս լեսապաբավ, անդարին թու ավելին ծանոտես են, շորուկները կտրեք, պատրաստեք, պայդը վերջանում ալագերի, մի 12,000 հոյդի մարդ էին, այդքան բարակներ էին, 150-160 բարակեր, ուրեմն ասեց կավակես, մարդ պանքոր առգենք, սանկաներ կողարգենք, պարձեք կողարգենք, գնացինք անդարի մեջ բանը, ծունը կանդեցինք, մտանք էտ ծան մեջ, մեր ունեց աստարած շորերը կծեցինք, ատեղ մնում ենք, ու թոր մնալու չետո խաբար եկավ, թե եդեք, Վերկացան գնացինք, որ լագերի կեսը չկա։ Ռագազ ոսկին հետել էր, ով որ ոտքի վրա կարողացել էր կամնել, տարել էին պատրատին։ Վահեին, որպես սանհրահանգչի օգնական, ընդհանուր բարակից տեղափոխեցին ծառայողական բարակ։ Այստեղ, ի տարբերություն մյուս բարակների, ապրելու պայմանները փոքրինչ բարվոք էին։ Բարակներում 150-200 հոգի էին ապրում, իսկ տնակում 10-13 մարդ։ Տնակը յուրահատուկ էր նաև իր բնակիչներով։ Ռուսաստանում բնակվող գերմանացի երաժիշտ, կոմպոզիտոր Լյուց Ֆյոդոր Յակովլևիչը, Մաքսիմ Գորկու մահվան մեջ մեղադրվող կրեմլովյան բժիշկ դոկտոր պրոֆեսոր Բրուդերը, թերապևտ դոկտոր պրոֆեսոր Բելացերկովսկին, վերաբույժներ դոկտոր պրոֆեսորներ Ռուդոլֆ Ռուդոլֆովիչը, Ռիդոր Խրիստիանովիչը, պրոֆեսորներ Միխայել Ադենցովը, Վահեի հետ Բաքվից աքսորված դոկտոր Անտոնովը և ժամանակի բարձրաստիճան